Андрей Шаповалов, якегось царевы. Намус на цаце, он ерку ереха. Ерку азар ерку тваканин, Андрея Верапрец арачин гербнакан хандипума Хисус Христоси хет. Այն մասին, թե ինչ է տեսել և լսել երկարատև աղոթներից հետո, Անդրեյը կպատմի իր բացառի հարցազրույցի ժամանակ մեր հաղորդման շրջանակներում. Անդրեյ, ողջունում եմ քեզ, մենք շատ ուրախ ենք տեսնել ձեզ մեր տաղավարում. Ես մի քանի հարց ունեմ, որոնք ուզում եմ ուղղել ձեզ. Դու պատմում ես այն մասին, որ ունեցել ես գերբնական ապրումներ Աստծո հետ. Իսկ որքանով է դա հնարավոր? Պատմի մանրամասն ինչ է եղել. Եվ ինչ գնով է դա քեզ տրվել? Առաջին անգամ դա տեղի ունեցել 2002 թվականին. Ես լիովին հասկանում էի այդ մարդկանց, գուցե նույնիսկ ես նրանցից մեկն էի. Ես երբեք չեմ փնտրել գերբնական բաներ, և նման նպատակ չէի հետապնդում, սակայն հասկանում էի, որ Աստված գերբնական է, եթե նա այն Աստվածն է։ Եսայի 40-ներ գլխում գրված է, ով կա ինձ նման, ում հետ կարող եք ինձ համեմատել։ Նա ոչ մի չափորոշիչների մեջ չի տեղավորվում, նրա ուժը անչափելի է, նրա վեհությունը չափ չունի։ Փողոս Առաքյալն ասաց, ով Աստծո մեծության և իմաստության և գիտության խորությունը, անքննելի է նրա դատաստանները։ Այսինքն հնարավոր չէ նրան ներառել ինչ-որ կերպարի մեջ։ Այդ ամենը հասկանալով ես միևնույն է, ունեի որոշակի հասկացողություն և պատկերացում Աստծո մասին։ Բայց երբ ես նպատակ դրեցի, դա որոշում էր, դա իմ կյանքի որոշումն էր։ Ես ասացի Աստված, ես շատ եմ ուզում քեզ ճանաչել, այնքան շատ, որ նույնիսկ չէի մտածում, որ դա կվերափոխվի այդ մեծության։ Ես երբեք չգիտեի, որ Աստված նախասահմանություն ունի։ Եվ այն, ինչը ես կզգամ, դա կազդի իմ ողջ կյանքի վրա։ Այնուամենայնիվ դա որոշում էր։ Դա որոշում էր։ Իրական որոշում։ Ես ասացի Աստված, ես ուզում եմ ճանաչել քեզ։ Գրված է, կանգ առեք և ճանաչեք, որ ես Աստված եմ։ Ես արեցի դա։ Ես ուղղակի այդ վազքի մեջ կանգնեցի և ասացի Աստված, այլևս այսպես չեմ կարող։ Ես ուղղակի ուզում եմ իմանալ, ով ես դու։ Ես սկսեցի շատ աղոթել, շատ ծոմ պահել, սերտել Աստծո խոսքը։ Բայց ինչը կոնկրետ քեզ չէր բավարարում Աստված ճանաչողության մեջ։ Ես Աստծուն տեսնում էի որպես մի կերպար, որը իմ առաջ ասես նկարված լիներ։ Այսինքն ինչ ուսմունքի, որ մենք տրվել ենք, այդպիսի Աստված էլ մենք տեսնում ենք մեր առջև։ Բայց ես հասկանում եմ, որ Աստված ավելին է, եթե հավաքենք բոլոր վկայությունները, բոլոր պատմությունները, հրաշքները, Աստված միևնույն է մեծը։ Այս հա կարծես հրում էր ինձ, որ առաջ գնամ։ Ես հասկանում եմ, որ երեկվա օրը անցել է, իմ առջև վաղվա օրն է, և Աստված ուզում է մեզ բոլորիս առաջ տանել։ Բայց անկեղծ ասած, այդ պահին ես չունեի այդպիսի խորը մտքեր։ Կար ուղղակի ցանկություն իմանալ, թե ով է Աստված։ Ես նրան գիտեի, մանկուց լսել էի նրա մասին, բայց ես ուզում էի իմանալ, ով է Աստված։ Եվ ահա մի պահ ես պառկեցի իմ մահճակալին, մարմինս ցնցվեց։ Ֆիզիկապես այնպես ցնցում անցա միջովս, որ ես զգաստացա։ Եվ միտք եկավ։ Ես ասացի Աստված, եթե սա դու ես, որովհետև ես չէի հասկանում, ինչ է ինձ հետ կատարվում։ Ասացի, եթե դա դու ես, ապա արա ինձ հետ ինչ ուզում ես։ Եվ խոսքերը դեռ շուրթերից ես շատ արագ սլացա։ Սլացա սարսափելի արագությամբ, և այդ պահին ինչ-որ մեկի ձեռքը, ինչ-որ մեկը, բռնեց իմ ձեռքից, և ես կանգ առա։ Եվ ամենից շատ ինչ ազդեց իմ վրա, դա այն էր, ինչի մեջ ես մտա։ Ես մտա մի շատ հետաքրքիր ներկայության մեջ, սիրո և խաղաղության արքայության մեջ, լույսի արքայության, կյանքի և գույների հոտը։ Դա նոր բան էր քեզ համար։ Ես երբեք չէի զգացել նման բան։ Ես երբեք այդպիսի զգացմունքներ չեմ ունեցել։ Դա զգացողությունների մի զորեղ խոսք էր, որի մեջ ես մտա։ Այնտեղ վախ չկա, ես չէի կարող աչքերս փակ պահել։ Ես բացեցի, և երբ ես շրջեցի հայացքս, ես արդեն զգում էի այդ ձեռքը, որը բռնել էր իմ ձեռքից։ Դա Հիսուսն էր։ Նա կանգնած էր ուղիղ իմ առջև։ Նա բռնել էր իմ ձեռքից։ Ես սկսեցի նայել նրա աչքերի մեջ, և ամենաազդեցիկը այն էր, ինչը բխում էր նրանից։ Ինչպես դու հասկացար, որ դա Հիսուսն է։ Անկեղծ կասեմ, այդ պահին պետք չէ ոչ ոքի բացատրել։ Այսինքն դա ձայն չէր, որ ասեր ես Հիսուսն եմ։ Դու ուղղակի գիտես, ինչ որ գիտեիր և գիտես։ Ես գիտեի, որ իմ առջև Հիսուսն է։ Պարզապես գիտեի, և հարկավոր չէր, որ ինձ բացատրեին։ Նա գրկեց ինձ, ես նստեցի նրա ծնկների վրա։ Ես բռնել էի նրա երեսը իմ ձեռքերի մեջ։ Երբ ես բռնել էի նրա երեսը, նա շնչեց ինձ վրա։
Նրա շնչից կյանք էր գալիս ինձ վրա, օծություն էր գալիս։ Նա շնչում էր Սուրբ Հոգու կրակը։ Դա ֆիզիկապես էր զգացվում։ Ես դա իմ մարմնով էի զգում, այն թափանցում էր իմ ներսը մինչև իմ բջիջները։ Այդքան շոշափելի էր Հիսուսի շունչը։ Ներիր, որ ընդհատում եմ։ Ինչ շատ հետաքրքիր է, շատերի վերաբերմունքը Հիսուսի հանդեպ այսպիսին է։ Օրինակ, ես մտածում եմ, որ պետք է ծնկի գալ նրա առաջ խոնարհվել։ Ձեզ մոտ ինչպես այդքան արագ մտերիմ շփում եղավ։ Ինչպես նա քեզ առավ իր գիրկը։ Եվ ինչպես դա տեղի ունեցավ։ Դա միանշանակ նրա ընտրությունն էր։ Ես հավատում եմ, որ Աստված այնքան անսահման է, որ հանդիսանում է տարբեր կերպերով։ Ես հասկանում եմ, որ այդ պահին ես կվախենայի։ Ես չէի կարող ընդհանրապես ընդունել։ Նա ներկայացավ ինձ որպես սիրող հայր։ Այ հենց այդ պահին նա ինձ ցույց տվեց այդ սահմանը, որովհետև ես հայր չեմ ունեցել, և ես չգիտեմ, ինչ է հայրական սերը։ Ես հավատում եմ, որ այդ պահին նա փակել էր իր փառքը իր ձեռքով։ Եվ նա ուղղակի ինձ հայտնվեց որպես հայր, սիրող հայր, տալով ինձ իմանալ, որ մենք այնքան թանկ ենք նրա համար։ Այդ զգացողությունը պահպանվել է քեզ մոտ։ Այդ զգացողությունը ինձ պահում է մինչ օրս։ Այն գիտակցությունը, որ մենք այնքան թանկ ենք Աստծո առաջ, որպես անհատ, այնքան թանկ, որ նա հանուն մի մարդու տալիս է իր կյանքը։ Իր որդու Հիսուս Քրիստոսի միջոցով։ Դրա համար նա ինձ տվեց իր խոսքը։ Դա Եսայի 54:16-ն է։ Ահա ես ստեղծել եմ դարբնին, որ փչում է կրակի կայծերին։ Եվ նա կարծես բացեց ինձ իմ կյանքի միսիան։ Նա ասաց, դու կլինես այդ դարբինը։ Դու կլինես այդ սուրհանդակը, որպիսի գաս իմ մարմնի մեջ և փչես այդ կայծերը։ Դու նկատի ունես եկեղեցին, այո։ Այո, ես խոսում եմ եկեղեցու մասին։ Նրա համար, որ վառվի այդ կրակը։ Միայն վառվող եկեղեցին է ունակ առաջնորդվել Աստծով։ Միայն վառվող եկեղեցին է ընդունակ ցույց տալ այդ փառքը, որի միջոցով կհայտնվի Աստված։ Դրա համար ես հասկանում եմ, որ այդ պահին այդ ապրումները Աստծուց էին։ Եվ նա տվեց իր ուղերձը ինձ, դրեց իմ ներսը և հայտնեց իմ նախասահմանությունը։ Ինչ եղավ հետո, երբ դու սկսեցիր կատարել այդ հանձնարարությունը։ Հետո նա ինձ ասաց, փնտրիր իմ երեսը։ Ես մտածում էի, որ պետք է անմիջապես վազել ասել, բայց այդպես չէր։ Նա ասաց, ժամանակ անցկացրու ինձ հետ, կանգ առ, հատկացրու և ինձ հետ անցկացրու ժամանակդ։ Հավատում եմ, որ ամենամեծ գինը դա քո անձի հանդեպ հաղթանակ ունենալն է, հաղթել ինքդ քեզ։ Դա հանդիսանում է մեծ գին Աստծուն ճանաչելու համար, որովհետև մեզ շրջապատող ամեն ինչ գրավում է մեզ դեպի իրեն։ Մենք մրցավազքի մեջ ենք, մենք ունայնացած ենք մեր մտքի մեջ, և ես հավատում եմ, որ ամենադժվարը դա ոչ ասելն է, դա կանգ առնելն է, որպեսզի ապավինես նրա փառքին։ Դրա համար խիստ կարգապահություն է հարկավոր քո անձի հանդեպ։ Դա ջանք է, որը մենք գործածում ենք։ Շատ մարդկանց համար հասարակ է, դե կարելի է, հեշտ է ժամանակ անցկացնել Աստծո հետ, և շատերը դա ինչ-որ ձևերի են վերածում։ Ես հավատում եմ, որ մենք պետք է բնական կերպով վերարտադրենք այդ ապրումները։ Դա պետք է այնքան բնական լինի մեր կյանքում։ Դա պետք է գա այն հասկացողությունից, որ մենք պետք է ճանաչենք Աստծուն մեր բոլոր ճանապարհների մեջ։ Դու դա կատարում ես քո առօրյա կյանքում։ Ինչ սովորություններ ունես։ Մի միտք ասեմ։ Ինձ շատերը հարցնում են, որքան եմ ես աղոթում, և ես չեմ պատասխանում այդ հարցին, որովհետև նրանք կսկսեն հետևել այդ օրինակին և ծանրություն կբերեն իրենց վրա։ Եվ նրանք չեն դիմանա, յուրաքանչյուրին մի շնորք է տրվում։ Ես կողմնակից եմ նրա, որ ամենադժվարը աղոթքի մեջ դա աղոթքն է։ Դրա համար մարդիկ ուղղակի պետք է նպատակ ունենան կյանքում։ Մենք ունենք ծառայության նպատակ, բիզնեսի նպատակ, իսկ ինչ նպատակ կա Աստված ճանաչողության մեջ։ Անձամբ ես և Աստված, ինչ նպատակ ունեմ ես նրանում։ Իմ անձնական նպատակը, ինչպես ասաց Պողոս Առաքյալը, որ հասնեմ նրան, ինչպես նա ասավ ինձ, մոռանալով ետինը, անընդհատ առաջ գնալ։ Դրա համար ինձ հետաքրքիր է այն, որ Աստված բացի տարբեր սահմաններ, որպեսզի ես նրան ուղղակի պատկեր չտեսնեմ։
Նա կենթանացնող հոգի է, և ես ուզում եմ նրան այդպեսին ճանաչել։ Որքանով է դա քեզ գրավում։ Դա շատ հետաքրքիր է, և այդ վիճակի համար հարկավոր է միշտ պայքարել։ Այդա է գինը։ Դրա համար նա ասաց եպիսացիների եկեղեցում, որ դու շատ աշխատեցիր, բայց կորցրել ես քո առաջին սերը։ Այ հենց այդ վիճակի համար գնում է ամենակարևոր պայքարը, որի համար մենք պատերազմում ենք։ Ես միշտ պետք է պահպանեմ, ես պետք է դիմակայեմ, որ չկորցնեմ այդ կապը Աստծո հետ։ Երբ դու ընթանում ես մեքենայով, խոսում ես մարդկանց հետ, ծառայում ես եկեղեցիներում, բայց դու մի բան ես մտածում. Աստված, ես կգամ տուն և ուղղակի քեզ հետ կլինեմ, ես ուղղակի ուզում եմ քեզ հետ լինել։ Այդ վիճակի համար հարկավոր է գին վճարել, հաղթանակ քո անձի հանդեպ։ Դա առաջին հանդիպումներ, իսկ էլի եղել են նման հանդիպումներ քո կյանքում։ Այո, ես էլի մի քանի ապրումներ եմ ունեցել։ Ես երևի կկիսվեմ իմ վերջին ապրումներով, դա տեղի ունեցել մի քանի տարի առաջ։ Ես գնացի մի տուն, որպեսի ֆիզիկապես հանգստանամ։ Ես շատ ծառայության մեջ էի եղել և մտածում էի հանգստանալ, բայց չգիտեի ինձ ինչ է սպասվում։ Եվ երբ ես հայտնվեցի այդ տանը, ես մի քանի մարդկանց հետ էի, ինձ հետ կինս էր։ Ի դեպ, կինս իմ կյանքում ունեցած շատ ապրումների վկան է եղել։ Նա երևի նրանցից մեկն է, ով կարող է միշտ հաստատել։ Ինչպես է նա դրան վերաբերվում, աջակցում է։ Նա շատ լավ է դրան վերաբերվում, որովհետև նա տեսնում է իմ ապրելակերպը։ Ես ամենից շատ վախենում եմ կեղծավորությունից, ես ամենից շատ վախենում եմ կեղծիքից։ Ես շատ եմ խնդրում Աստծուն, որ լինեմ ճշմարտության մեջ, որ ես լինեմ այն, ինչ որ կամ։ Շատերի համար ամենաբարդ է դա լույսի մեջ քայլելն է։ Եթե մենք դա հասկանանք և քայլենք լույսի մեջ, մեզ համար շատ հեշտ կլինի մարդկանց հետ։ Եթե մենք քայլում ենք Աստծո առաջ, մեզ համար շատ հեշտ կլինի քայլել մարդկանց առաջ, բայց եթե մենք քայլում ենք մարդկանց առաջ, մեզ համար շատ դժվար կլինի քայլել Աստծո առաջ։ Դրա համար ես հասկանում եմ և իմ գլխավոր նպատակն է լինել լույսի մեջ, ինչպես նա է լույսի մեջ։ Մենք ընդունակ ենք դա տեսնել։ Եվ նա տեսնում է իմ ապրելակերպը։ Նա գիտի, որ ես չեմ ստում։ Նա գիտի, որ ես իրականում այդպիսին եմ, որ ես ծարավ եմ Աստծուն։ Դրա համար, երբ մենք եկանք տուն, բոլորը գնացին քնելու։ Իսկ ես Աստծո հետ էի շփվում, ժամանակ անցկացնում։ Հետո գնացի պարկեցի մահճակալիս վրա, և այդ պահին մթնոլորտը ճնշեց ինձ։ Այսինքն, դա տեսիլք էր, դու գիտակցում էիր, թե… Դա տեսիլք չէր, դա ֆիզիկական մակարդակի վրա էր։ Այսինքն, ես իմ կյանքում շատ տեսիլքներ եմ տեսել։ Դու չես զգացել այդ անցումը։ Ես չեմ զգացել, որովհետև մթնոլորտը խիստ ճնշում էր ինձ։ Այն ճնշում էր։ Օրինակ, ինչպես մենք հիմա նստած ենք այստեղ տաղավարում և զգում ենք օդը։ Հանկարծ սկսում է խտանալ և սեղմել, ճնշել քեզ։ Իմ մարմինը ուժեղ սեղմվում էր։ Եվ թե երբ դա պատահեց, ես նույնիսկ չհասկացա։ Հանկարծ ես հայտնվեցի վերևում։ Ես նայեցի, կարծես քաղաքի վերևում լինեի։ Ու հանկարծ ես տեսա, որ մթնոլորտում սկսեցին հայտնվել տարբեր պատկերներ, տարբեր տեսակի, ձևի, չափի, ունեին տարբեր դեմքեր։ Դրանք տհաճ պատկերներ էին։ Դա տհաճ միջավայր էր։ Ես նայում էի այդ դեմքերին, նրանք սարսափելի էին, նրանք այլելված էին, նրանցից մահ էր հորդում, նրանցից ծխի, աղբի հոտ էր գալիս։ Նույնիսկ չկա որևէ բառ, որով կարելի է արտահայտել այն հոտը, որը առկա էր այնտեղ։ Դա ինքան տհաճ էր։ Բայց ինչն էր ինձ պահում, իմ ետևում շատ ուժեղ մեկը կար, ով վերցրել էր ինձ իր մեջ, այդ արարածները չէին կարող դիպչել ինձ։ Նրանք ամեն կերպ փորձում էին, նրանք սկսեցին ձայներ հանել, կանչել ուրիշներին, իրենցից ավելի սարսափելի։ Երբ այդ ուրիշ դևերը սկսեցին մոտենալ, նրանք սկսեցին փորձել դիպչել ինձ, բայց չկարողացան դա անել, որովհետև մեկը ետևից ինձ պահպանում էր։ Այդ ողջ ընթացքում ես աղոթում էի, և նրանք վերցրեցին տարբեր առարկաներ, փայլուն, գունավոր առարկաներ, սկսեցին թափարել իմ աչքերի առաջ, փորձում էին շեղել ինձ, փորձում էին գրավել իմ ուշադրությունը, կենտրոնացնել իրենց վրա։ Դա կատարվում էր մինչև առավոտվա ժամը 5-ը։ Առավոտվա ժամը 5-ին ես վերկացա, ուշքի եկա։ Դա շատ տհաճ էր, սենյակում սարսափելի տհաճություն կար, ես արթնացրեցի կնոջս,
Մենք սկսեցինք աղոթել, քանի որ նա տեղյակ էր, որ Աստված իմ կյանքում որոշ բաներ է անում։ Նա միշտ մնում էր ինձ հետ և աղոթում էր։ Մենք խնդրում էինք Քրիստոսի արյունը։ Ես ասացի Աստված, ինչ ես ուզում դու ինձ ասես, որն է նպատակը, ես չեմ հասկանում։ Եվ երբ մենք աղոթեցինք, ես պարկեցի մահճակալիս և ետ գնացի։ Եվ նա ասաց այն դևերը, որոնց դու տեսար, դա այն է, ինչ հիմա կատարվում է հոգևոր աշխարում, դրանք սարսափելի կերպարներ էին, դա տհաճ մթնոլորտ էր, շատերը այսօր կառուցում են իրենց արքայությունը, իրենց անունը։ Ես հայտնվեցի հսկայական շինության մեջ։ Ֆիզիկապես դու այնտեղ էիր գտնվում, իմ մարմինը անկողնում էր։ Եվ ես հայտնվեցի մի շինության մեջ, ես չէի տեսնում վերջը, դա ահռելի շինություն էր, գործարանի, արտադրամասի նման մի վայր, ես չէի տեսնում, թե որտեղ էր այն վերջանում, աջ և ձախ կողմերից ես չէի տեսնում վերջը, դա շատ մեծ տարածք էր, այնտեղ տարբեր գործիքներ կային, հաստոցներ, որտեղ տարվում էր որոշակի աշխատանք, այդ ամենը աշխատում էր, շարժվում էր, ես տեսնում էի մարդկանց, որոնք կանգնած էին որոշակի դիրքերում, որպիսի անեն իրենց գործը, բայց մարդիկ շատ քիչ էին, իսկ աշխատանքը շատ էր, այդ ամենը աղմկում էր և աշխատում էր, նրանք վազում էին մի սարքից մյուսի մոտ, նրանք վազում էին մի տեղից մյուս տեղը։ Եվ ես նայում էի ու իմ ներսում ցավ կար, մտածում էի այստեղ այնքան շատ աշխատանք կա, և այսքան քիչ մարդ, և երբ ես մտածում էի, հանկարծ ինձանից աջ տեսա մի մեծ միջանցք, այդ միջանցքում ինձ զարմացրեց այն, որ ես տեսա մի ահռելի մարդու, ճարպոտ մարդու, որը գնում էր ետ ու առաջ, նա այնքան մեծ էր, ահռելի, ճարպոտ, քրտնած, նա լսում էր այդ մարդկանց ճիչերը, որոնք օգնության էին կանչում, որ օգնեն աշխատել, նա չէր արձագանքում, բոլորովին չէր արձագանքում, նույնիսկ ես զգացի, որ ինչ-որ տեղ նա ծաղրում է, ես այդպիսի զգացողություն ունեցա իմ ներսում, և երբ ես նայում է այդ ամենին, ես ձայն լսեցի, Աստված ինձ ասաց որդիս, ինչ որ տեսնում ես քո առջև, այդ մեծ տարածությունը դա իմ արքայությունն է, այնտեղ այնքան շատ աշխատանք կա, բայց շատ քիչ են այն մարդիկ, որոնք փնտրում են իմ կամքը, որոնք հետաքրքրված են իմ թագավորության մեջ, շատերը այսօր կառուցում են իրենց թագավորությունը, իրենց անունը, և նա ասաց, որ մարդը, որին դու տեսնում ես քո աջ կողմում, դա իմ եկեղեցին է, նրանք այսօր ճարպոտել են գիտությունից, բայց գիտությունն ու ճանաչողությունը նույն բանը չէ, և նա ասաց, որ ես ուղարկում եմ իմ մարդկանց, նրանք խոսում են այն մասին, որ աղոթենք մշակների մասին, որոնք կսկսեն ծառայել նրա թագավորության մեջ, բայց քչերն են արձագանքում դրան, դրա համար մենք այնքան ենք լեցված այդ քարոզներով, գիտությունով, որ մենք ուղղակի ճարպոտել ենք դրանից, բայց մենք չենք շարժվում առաջ, և նա ասաց այդ դևերը, որոնք դու տեսար, դա այն է, ինչը կատարվում է այսօր հոգևոր աշխարում։ Ես նրանից խոս ստացա, երկրորդ Կորինթացի 10-րդ գլուխ, երրորդ, չորրորդ, հինգերորդ խոսքերը խոսում են այն մասին, որ մենք լինելով մարմնի մեջ չենք պայքարում մարմնի համար, և մեր զենքերը մարմնավոր չեն, որովհետև այն, ինչ մենք տեսնում ենք ֆիզիկական աշխարում, դա արդյունքն է նրա, ինչը կատարվում է հոգևոր աշխարում, որովհետև թեև մարմնով ենք վարվում, բայց մարմնավորապես չենք զինվորություն անում, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր, բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում, որովհետև մեր դեմ ծուղակներ են կառուցվում միշտ, 24-7, կառուցվում են դիվային նախագծեր, որպիսի քանդեն մեր կյանքը։ Ես ավելին կասեմ, այդ ծուղակները ուղված են, որ մարդուն պահեն Աստված ճանաչողությունից և նրան նախասահմանությունից, անել նրան անուշ, ուրիշ զբաղմունքով նրան զբաղացնել, որպեսի շեղի մեր ուշադրությունը Աստծուց, միայն Աստծո մեջ ենք մենք մեզ գտնում, մեր իրական նախասահմանությունը, դրա համար հետոգրված է, որ կան ապստամբներ, որոնք ապստամբում են ճանաչողության դեմ, բոլոր այդ ծուղակները ապստամբում են Աստծո դեմ, Աստված ճանաչողության դեմ, որպեսի մենք շեղենք մեր հայացքները Աստծուց։ Երբ մենք հեռացնում ենք մեր հայացքը Աստծուց, մենք ուշադրություն ենք դարձնում տեսանելի բաների վրա, և այստեղ է ամեն բան կատարվում, այստեղ մենք մարմնով ենք պայքարում, որովհետև մենք փորձում ենք արձագանքել նրան, ինչը տեսնում ենք, դրա համար Եսայի մեջ գրված է 11 գլուխ 2-րդ խոսքում, որ մենք չդատենք աչքի տեսածով և ականջի լսածով, դրա համար նա ինձ թույլ տվեց հասկանալ, թե ինչ է կատարվում այսօր հոգևոր աշխարում և ինչ է կատարվում այսօր Քրիստոսի մարմնի մեջ։
Բանը նրանում է, որ երբ ես տեսա դևերին, որոնք փորձում էին շեղել իմ ուշադրությունը, նա ցույց տվեց, որ մարդիկ վազում են օրինակ հրաշքների ետևից։ Իրոք, շատերը ընկած են հրաշքների ետևից փոխանակ ճանաչեն Աստծուն։ Աստված գերբնական է, և ճանաչելով Աստծուն, գերբնական կյանքը անպայման կհետևի մեզ։ Եվ հրաշքները կհետևեն մեզ։ Բայց ես չեմ վազում դրա ետևից։ Ես վազում եմ Աստծո ետևից։ Ես վազում եմ նրա սրտի ետևից։ Եվ հենց նրա համար, որ պահենք հայացքը Աստծո վրա։ Եվ ապապինենք նրա փառքին և կերպարանը փոխվենք այդ կերպարի նման։ Ինչ կասես այն մարդկանց, որոնք ուզում են մտերիմ հարաբերությունների մեջ լինել Աստծո հետ։ Կասեմ ուղիղ։ Ամեն ինչ շատ պարզ է։ Ամեն ինչ սկսում է մեր կյանքի մարունքներից։ Միակ նպատակը, որ մենք պետք է հետապնդենք, դա չդադարելն է, չնայած տեսանելիին։ Եթե խոսենք ըստ մարգարեության, այն ժամանակը, որ մենք ապրում ենք, շատ հեռուստադիտողների համար, որ դիտում են և ուզում են առաջ գնալ, կան մարդիկ, որոնք մի ժամանակ դուրս են եկել նավից, նրանք հետևել են Հիսուսին, բայց նրանք հեռացրել են իրենց հայացքը Աստծուց և սկսել են ընկնվել, որովհետև ինչ-որ մենք տեսնում ենք մեր շուրջը, դա ուղղակի մեզ կուլ է տալիս։ Եվ Աստված հայտնեց ինձ, որ նա այս ընթացքում մեկնում է իր ձեռքը, այնպես ինչպես նա արեց Պետրոսի հետ, նա թույլ չտվեց, որ նա խեղդվի, նա մեկնեց իր ձեռքը և բարձրացրեց, և երբ նրանք բարձրացան նավ, մնացած աշակերտները հետևում էին այդ ամենին, նրանք երբեք չեն իմանա այդ քաղցրությունը, քայլել ըստ Աստծո խոսքի, հավատքով։ Բայց երբ Հիսուսը վերադարձավ նավ, նավի մեջ նրանք խոնարվեցին նրա առաջ, ասացին, դու իսկական Աստծո որդի ես։ Աստված ինձ հայտնեց, որ շատ հաճախ պատերը դա նավն է։ Մենք սպասում ենք, որ Հիսուսը կգա մեզ մոտ, փոխարենը, որ գնանք իր խոսքով։ Այնտեղ մենք ասում ենք, որ այո, դու իրական Աստծո որդի ես։ Եվ նա բացեց, որ այսօր դիտորդները շատ են, նրանք հետևում են այդպիսի Պետրոսներին, այդպիսի մարդկանց, նրանք ընդունակ են քննարկել, քննադատել, բայց քչերն են նրանցից, ովքեր գիտեն Աստծուն և ուզում են գնալ այդ ճանապարհով։ Դրա համար ժամանակը շատ թանկ է հիմա։ Իմ հիմնական միտքը այն է, որ եկել է ժամանակը, երբ Աստված եկավ Հիսուս Նավինի վրա և ասաց Մովսեսը իմ ծառան մահացավ։ Երեկվա ժամանակը անցել է, երեկվա հրաշքները անցել են, ամեն ինչ շատ լավ էր, բայց հիմա առաջ գնալու ժամանակն է։ Գնալ դեպի այն խոստմանը, որ տվել է Աստված։ Գրված է, ինչ որ աչք չտեսավ և ականջ չլսեց և մարդի սիրտ չընկավ, այն պատրաստեց Աստված իրան սիրողների համար։ Նա մեզ հայտնել է իր Սուրբ Հոգով։ Դրա համար մեզ հարկավոր է այնքան մտերիմ հարաբերություն ունենալ Սուրբ Հոգու հետ, որ նա մեզ բացի Աստծո խոսքը, Աստծո սիրտը, նրա կամքը, որ մենք կարողանանք առաջ գնալ Աստված ճանաչողության մեջ։ Եկավ մի պահ, երբ Աստված Մովսեսին ասաց, որ Աբրահամին, Իսահակին, Հակոբին ես հայտնվել եմ այս անունով։ Քեզ, Մովսես, ես ուրիշ անունով եմ հայտնվում։ Ես ամենակարող Աստված եմ։ Եկել է ժամանակը, երեկ անցավ, այսօր Աստված բացում է իր սահմանները, և միայն այն մարդիկ, որոնք ամեն օր կկառուցեն իրենց հարաբերությունը Աստծո հետ, նրանք ընդունակ կլինեն ճանաչել Աստծո ձեռագիրը, բնավորությունը, Աստծո ձայնը։ Դրա համար, երբ աշակերտները տեսան Հիսուսին ծովի վրայով քայլելիս, նրանք ասացին, սա ուրվական է։ Նրանք եղել էին նրա հետ երեք, գուցե մի քանի ժամ առաջ, նրանք սովորել էին այդ կերպարին, Հիսուսը այսպես է քայլում, այսպես է գործում, և հանկարծ Հիսուսը բացում է բոլորովին այլ սահման, և նա գալիս է նրանց մոտ այնպես, ինչպես չի եկել նախկինում, նրանք ասացին, դա ուրվական է, և երբ Հիսուսը լսեց դա, նա անմիջապես խոսեց նրանց հետ, նրանք լսեցին նրա ձայնը, և ճանաչեցին, և նա ասաց, մի վախեցիր, այդ ես եմ։ Այսը շատ պատասխանատու պահ է մեր օրերում, որովհետև Աստվածաշունչը ճշմարիտ եկեղեցին, որը կատարում է Աստծո կամքը։ Դրա համար ամեն տերտեր ասողը չի, որ կմտնի երկնային արքայությունը, բայց երկնային հոր կամքը կատարողը։ Ինչպես ես տեսնում, ինչ ժամանակներում ենք մենք ապրում, որքանով է Քրիստոսի գալուստը մոտ։ Ես տեսնում եմ, որ նրա գալուստը շատ մոտ է, և Աստված արագացնում է շատ բաներ։ Շատ հետաքրքիր և մանրակրկիտ ներքին աշխատանք է տանում։ Մենք հաճախ սպասում ենք, որ ինչ-որ մեկը, ինչ-որ հոսանք, ինչ-որ արթնություն կսկսի դրսից։ Ես ավելի նրա կողմնակիցն եմ, որ արթնությունը կսկսվի ներսից։
На инка наш хатанке та нумай сорид жоговорти меч. Мартик хокнелен герцикиц, мартик хокнелен хагаин банериц, мартик папагумен искаканин. Дыра хамар ес хаватумем, вор на барцраснумем мартканц, воронг патрастен гим вычарел. Патрастен амен инчи, миайн тэ мэтэрин линен асцо хэт. Ев ерп мэн керпан апохвум энк айт керпари меч, мэнк энтунак энк хайтнел нэра парка. Дыра хамар паткирацрэк, ете айсписи мартик гэтнвэн миасин, апа инч тэхэк унэна. Дыра хамар ес нэра ковнакицнэм, вор асцвац айсур хианали ашхатан кэтану. Моровэтэв нэра екэгэцин, паравор екэгэци пите лини. Да чи лини марац екэгэци, да че лини тэкар мартик. Ес има хосумэм айн екэгэцу хамар ворэ кэлини нэра харсэ. На кэлини миджокат шэканышан нэров. На кэлини маркарэвитян зайни пэз. На кэлини чана пара Христоси галистян. Ев да чи лини шат хайтни. Բայց նա իր ներսում աղ լույս ու զորություն կունենա։ Եվ կլինեն մարդիկ, որոնք կունենան բարեպաշտիտես, բայց նրա զորությունը ուրացած կլինեն։ Սա ընտրություն է։ Երանելի այն մարդը, որը չի կենում անբարեշների խորհրդի մեջ, սա ընտրություն է, չկանգնել մեղավորների ճանապարհի մեջ, սա ընտրություն է, չնստել մեղավորների խորհրդի մեջ, սա ընտրություն է, ինչ ընտրություն նա արեց, Աստծո օրենքի մեջ լինել, և միայն այդ ժամանակ կլինի ջրերի մոտ տնկված ծառի պես, և իր ժամանակին պտուղ կբերի։ Դրա համար ես չեմ ուզում ասել, թե երբ կգա Հիսուսը, կամ ինչ-որ թվեր ու տարիներ առանձնացնել։ Ես հավատում եմ, որ մենք բոլորս դա զգում ենք ժամանակի մեջ։ Մենք զգում ենք դա մեր շրջապատում, որ Աստված մեզ հետ որոշակի աշխատանք է տանում, և ժամանակը շատ մոտ է։ Ինձ համար ժամանակ է հատկացված, և իմ անձնական նպատակն է ժամանակին պտուղ բերել, որպեսզի ծառայեմ տիրոջ կամքին։ Շնորհակալություն, եթե փորձեիր արտահայտել ամենակարևոր միտքը, որը դա կլիներ։ Երեկվա ժամանակ անցել է, մեր առջևում կա այն, ինչ Աստված խոստացել է մեզ, մեզ չի կարելի կանգ առնել, մենք պետք է առաջ գնանք Աստված ճանաչողության մեջ, նա միշտ ավելին է, և դրանում է ողջ կախծրությունը։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, ես ցանկանում եմ քեզ Աստված ճանաչողություն և կատարել ամենը, ինչի մեջ կանչել է քեզ Աստված, անչափ շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։